Բարիերեկո, շնորհակալություն։ Դահլիճում տեսնում եմ հարազատ դեմքեր, ինձ էլ են տեսնում, նրանք, ովքեր ինձ նախկինում շատ են տեսել համերգներին, և կվկայեն, որ ես շատ եմ հուզվում։ Շատ բեմերում եմ ելույթ ունեցել, բայց այսպես երբեք չեմ հուզվել, և աչքիս տեսիլվում է Կոմիտասը մի քանի քայլ այն կողմ, ծառի տակ, սազը հենած ծառին, դուք էլ կզգաք, ինչպես Փանոս Թերլեմեզյանը պատկերել է Կոմիտասին, և հուզվելու շատ բան կա։ Ես հիշեցի այս պահին հանճարեղ կոմպոզիտոր Յոհաննես Բրամսին, որ 20 տարի չէր համարձակում սիմֆոնիա գրել, հորինել, և ասում էր նամակում, որ ինչպես ձեռնամուխ լինեմ սիմֆոնիայի գրելուն, եթե թիկունքիցս լսում եմ հսկայի քայլերը, նկատի ուներ Բեթովենի։ Հիմա ես լսում եմ Կոմիտասի շունչը, սա է պատճառը, որ հուզվում եմ, և ես հիշեցնեմ մի դեպք էլ Կոմիտասի հարամայքի հետ կապված, որ մեծ շուկով նշվեցի և Հայաստանում, և Գերմանիայում։ Երբ որ պատրաստում էի այս ելույթին, ձեռքս ընկավ այդ բուկլետը, որ 1969-ին նշել են հարամյակը Կոմիտասի, և գիտական նստաշրջանը բացեց ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանը, և ելույթներ կային բավական կարկարում երաժշտագետների, Ռոբերտ Աթայան, Թահմիզյան, Գյոդակյան, Լայպցիգից հյուր, և Վրաստանից, և այլ, և այլ։ Եվ այդ նույն ժամանակ Բեռլինի Սուրբ Բարթոլոմեոս եկեղեցում առաջին անգամ կատարվեց Կոմիտասի սաղմոսը Բաբելոնի գետերի մոտ։ Գերմաներով էր գրել Կոմիտասը 1869 թվականին Կոնսերվատորիա Սան Բեռլինում, և Գերմանիայում հնչում էր առաջին անգամ, թույլ տվեք այդ մամուլից մի հատված հիշեցնեմ, որ զետեղված է Ռոբերտ Աթայանի խմբագրած Կոմիտասի երկերի ժողովածույում, 4-րդ հատորում, տեսեք ինչպես են ուտարները ընկալում Կոմիտասին։ Թերթը հայտնի Նոյե Ցայթ թերթին է։ Սաղմոսի համարը մեր աստվածաշնչով 136-ն է, իսկ Լյութերի բողոքական գերմանականով 137, դրա համար փակագծում 6, այսպես է գրված Նոյե Ցայթում 69-ի մայիսի 18-ին, 137 սաղմոսը Բաբելոնում, Բաբելոն քշված հրեաների այդ ողբը լիովին անդրադարձել է այն վիճակը, որում 1896 թվականին գտնվելիս է եղել Կոմիտասը Բեռլինում, հեռու իր հայրենիքից, ուր Կոստանդնուպոլսյան ցույցերից հետո 1895 թվականի օգոստոսից մինչև 1896-ի փետրվարը 70-ից 90 հայեր բառացիորեն կոտորվեցին, գրում է Էվելին Բարտլիցը Նոյե Ցայթում, ուստի մենք, գրում է նա, որ հեռու անցյալում վերապրել ենք Բուխենվալդի, Զաքսենհաուզենի կամ Տերեզինի ոչրագործությունները, սա Հիտլերի համակենտրոնացման ճամբարներն են հայտնի, որտեղ տանջամահ են անում գերիներին, մենք իդեմս Կոմիտասի մեծարում ենք նաև ականավոր ներկայացուցիչ մի ժողովրդի, որն իր պատմության ընթացքում ավելի մեծ տառապանքներ է կրել, քան հրեաները։ Սա գերմանացու
հոդվածից է։ Եվ հաջորդ համարում մայիսի 24-25-ի գրված է հետևյալը. Բեռլինի Սուրբ Բարթոլոմեոս եկեղեցու համերգը մի առանձնահատուկ բնույթ ուներ։ Առաջին անգամ կատարվեց Կոմիտասի 137-րդ սաղմոսը, դիրիժոր Հերբերտ Հիլդեբրանդի ղեկավարությամբ ընդգրկվեց խիստ արժեքավոր ու գեղեցիկ մի կատարում։ Ազնիվ ինտոնացիաներով հյուսված այդ երգեցիկ ողբը, որով Կոմիտասն իր ժողովրդի վիշտն է երգել, հնչում է նուրբ ակապելլա ոճով, խոսքերի հստակ արտասանությամբ։ Ներքին զսպվածություն, ավելի լավ է այսպես բնութագրել, ոչ միայն այն մեկնաբանությունը, այլև մեղմահոս կոմպոզիցիան, որը լավ իմաստով մոտիկ էր Մենդելսոնին։ Այս արձագանքն էր Կոմիտասի հարանակի վերաբերյալ Բեռլինում։ Հիմա հարց է ծագում, մենք այսօր խոսում ենք ազգային ինքնության մասին և Կոմիտասի դերը այդ գործում։ 1968 թվականին տեղի ունեցան Արամ Խաչատրյանի հեղինակային համերգներ Ամերիկայում և թղթակիցներից մեկը բնութագրելու համար ամերիկացիների վերաբերմունքը Արամ Խաչատրյանի արվեստին մի նորաբանություն էր մտցրել, անգլերեն Խաչատրյան Conscious, այսինքն թարգմանաբար մոտավորապես Խաչատրյանագիտակից կամ Խաչատրյանընկալունակ, և ասում է, որ 30 տարի էր անհրաժեշտ, որպեսի Ամերիկայի երաժշտասեր հասարակությունը Խաչատրյանագիտակից դառնա։ Հիմա հարց է ծագում, քանի տարի է անհրաժեշտ մեր ներկայիս սերունդին, որ դառնա Կոմիտասագիտակից։ Դուք կարող եք առարկել, որ այսքան փառատոներ է լինում, այսքան համերգներ նվիրված Կոմիտասին, մենք ասում ենք, որ Կոմիտաս չէ։ Խոսքը ոչ թե միջոցառումների մասին է, Հենդելն ասում էր, եթե ես իմանամ իմ ստեղծագործությունը միայն հաճույք է պատճառում մարդկանց, ես հրաժարվում եմ ստեղծագործությունից։ Իմ նպատակն է, ասում է Հենդելը, մարդկանց կատարելագործել։ Ուրեմն երաժշտություն ունենալով տասնյակ գործառույթներ, ճանաչողական, կատարսիսի գործառույթունի, էվրիստիկ հայտնագործական գործառույթունի, կոմունիկատիվ, համախմբո, հաղորդակցո, էսթետիկ, այս բոլորը թողած մենք մի հաճույքի հետևից ենք ընկել, երաժշտության մեջ հաճույք ենք փնտրում, դա ճիշտ մոտեցում չի։ Հաճույքը այն քաղցրն է, որ երեխային դեղ են տալիս, որ դեղն է կարևոր, ոչ թե այդ պահը, որ շաքար են տալիս, ոչ նմանվի, որ շաքար ուտեն, դեղը շպրտեն։ Ուրեմն ես ուզում եմ հիշեցնեմ մի դեպք, որ մի կին իր երեխային տանում է բժշկի, ասում է բժիշկան, մի չարարակ հիվանդ է երեխան, ինչ է պատել, ասում է, այդ կինը հրեա լինում, արդեն կկրահեք, ինչ ասում, որ արդեն 3.5 տարեկան է, բայց ջութակ չի նվանում։ Կոմիտասագիտակից կդառնաք, երբ որ հայը իր զավակին տանի բժշկի, ասի 4 տարեկան է, բայց դեռ Կոմիտաս չի։ Ես մի դեպք ականատես եմ եղել, երեխան երթուղայինում կրկնում է, վարորդը ուժեղ միացել է մի երկ, ասենք ռապիս կամ պապսա ժանրից, և երեխան մեկ-մեկ երկչուրց առաջ է երկով, ինքան լավ գիտ, երբ որ ասի Բալիկ ջան, մեր հայկական երկ, կասես
մայրը խիստ միջամտեց, ասես, չես տեսնում, երեխան փոքր է, դեռ հայկական երկ չի իմանում։ Այս մեր վիճակն է, միջդեր Կոմիտասի ինչ էր ասում։ Մատթեոս Իզմիրլյանին գրած նամակում է, որ մեր շարականները անկում են ապրում։ Շարականները նա բնորոշում էր որպես մեր նախնյաց, նախանձելի հոգու պատկեր, հոգու հայելի։ Այսօր ասում է շարականները անկում են ապրում։ Կոմիտասը 1909 թվին է գրել այդ նամակը կաթոլիկոսին և ասում է, եթե շուտապույտ միջոցներ չառնեք, մեր գոյության վառարանը կհանգչի։ Տեսնում եք, ինչ մեծ նշանակություն է տալիս Կոմիտասը արվեստի ազգապահպան նշանակություն։ Եվ պատահական չի, որ 1901 թվականին Ֆրանսիայից Էջմիածնի էր ժամանել Օբրի, Պիեր Օբրի երաժշտակետ հայտնի, ուսումնասիրելու համար հայ հոգևոր երաժշտությունը, Կոմիտասին հանդիպեց և Կոմիտասը նրան խոստովանեց, նա է փոխանցել իր հուշերում Օբրին, որ Կոմիտասն ասել է, որքան ապրի հայկական երաժշտությունը, այնքան կապրի Հայաստանը, ոչ թե հակառակը, որքան, ուրեմն Կոմիտասը ապրում է և ապրություն է։ Ես ինչպես եմ պատկերացնում ընկալումը, ուզում եմ հիշեցնել մի հայտնի դեպք Ռանչպարների կանչից, երբ Անդրանիկի զինակիցները ավերակներից հայ երեխաներին բրկում էին, տանում էին կացարաններ, որ հարցնում էին, ինչ չի կանելու երեխին, ասում է, տանելու ենք Հայաստանի համար շիթիլ անել։ Եվ մի օր քրդերը իմացել էին և գնում էին հայ երեխին բռնում, բերում ծախում էին Անդրանիկի զինակիցների վրա։ Մի անգամ ոսկին չի հերիքել, քրդին ասին նվեր տուր, ասես չէ, ազիվ եմ Թուրքից վերցրել, երկու կեսեր անում ես երեխային, ոնց ես ձրի տամ։ Ժամանակ Անդրանիկը խնդրեց իր զինակցին, Ալադին Միսակին, ասեց մի հատ քրդական խաղ ասա։ Ասեց Միսակը, հետո հայերեն երգեց, քուրդը արտասվեց, երեխոն նվիրեց, ասեց քո երգը ոսկուց ավելի զորավոր էր։ Սա նարեկացին կասեր ամենամեծ հրաշքը, որ տեղի ունենում մարդու սրտում, դարձ, շրջադարձ դեպի Աստված։ Անդրանիկը կարող է ուժով վերցնել երեխային, բայց վստահությունը չկորցնելու համար։ Եվ բացի այդ, Անդրանիկը թողեց, որ գեղեցիկը բրկի է հային երեխային, գեղեցիկը բրկի աշխարհ, երգով, բայց հիմա մեզ մոտ երգում ենք, արդյոք մեր սրտերում է շրջադարձ տեղում, արդյոք մենք ոսկուց թանկ ենք գնահատում Կոմիտասի երգերը, ոչ բոլորը, ոչ բոլորը։ Մանավանդ, որ Կոմիտասը պնդում էր, որ մեր երգը բխում է հայոց լեզվից և ես կասեի հաղորդակից անոթներ են, մենք մեր լեզուն է բրկում պապանում ազգը, ինչպես Կոստանզարյանը ասում էր, մեր ժողովրդի բրկությունը նրա հոգեկան զարգացման մեջ է, իսկ հիմքում լեզուն է և երգը։ Կոմիտասը պնդում էր, ոք բացահայտում, որ մեր երկարվեստը, մեր հայ երաժշտությունը մեր մայրենիից է բխում, 4 անբաժան տարրերից, ամանակ, ելևեջ, հնչում, ոգի։ Ամանակը այն ժամանակահատվածն է, որի ընթացքում մենք վանք ենք արտասանում հայը, կամ մենք ձայնավոր։ Ելևեջը ինտոնացիան է, ելնել իջնել։ Եվ հնչումը մեր ձայնի հնչումը ամբողջ համակարգն է, ոգին ավելի միստիկ հասկացություն է, սա խոսքերով չի ասում։ Ոգին, որ Մարտիր Հուսարյան ասում է, ես 5000 տարեկան, նույն տարեկան մի Արամ Խաչատրյան, այսինքն, նա գտնում է, որ արվեստագետը իր մի կյանքում խտացված պարունակում է
հայ ժողովրդի, իր ժողովրդի անցած դարավոր ուղին մշակութային կուտակումները։ Նույն տարիքն ունի Կոմիտասին, եթե մենք երկում ենք, հաղորդակցվում ենք Կոմիտասին և մեր մեջ պարունակում ենք այդ 5000 տարիքը, տարիների մշակույթը խտացված ձևով։ Ահա մոտավորապես սա է, որպեսի խոսքը չձանձրացնի, ես Աննա Մարիլյանին խնդրեմ մի գեղեցիկ երգ երգի Կոմիտասից, որ իսկականը երգն է, մնացած է, արդեն շարժանք եք, շնորհակալություն։ Հսենք Կոմիտասը 8 տարբերակ ունի բազմաձայն և մեկը դաշնամուրի հնարավորությությամբ։ Կոմիտասը այս կողքրիկ երկի մեջ տեսնում է համաշխարհային ողբ, տիեզերական ողբ, հայ գեղջուկի տոչորված հոգու ճիճ, սա Կոմիտասի խոսքեր։ Եվ նա նպատակ ուներ, որ գործիքները օգտագործել, նա ասում էր, որ նման ողբերգությունը միայն ձայներով քիչ է, նա մտադրված էր օգտագործել փող եվրոպական տրուբա, տրոմպետ, կլարնետ, ջութակ, ֆիսհարմոն, դաշնամուր, բայց ավաղ գիտենք, որ Կոմիտասի շատ իր ձեր անավարտ մնացի։ Միայն ասեմ Կոմիտասի հանճարի մասին միայն մի փոքրիկ դետալ, այս երգը ինչպես է նա լսել ժողովրդից և ինքը որպես ժողովրդի մի մասնիկ ասենք, բայց ամենալավ մասնիկներից, ինչպես է միջամտել մեղեդի, նա հաճախ չէր պայմանում, նա մշակում էր
Երբեմն Մանուկ Աբեղյանի այդ տեքստը նաև իսկ Մեղեդի ավելի զգուշ է։ Հիմա ես ասեմ, երկու տարբերակ կար, որ նա ճանաչել է, և երրորդը իր փոխած տարբերակն է։
ասեմ իմ նամակը ավարտում է հետևյալ խոսքերով. Սիրտս փլած է, արդեն գրահում եմ, որ սա նման է Անտոնի երգին, սիրտս նման է փլած դեր. Իսկ ամբողջ կյանքը նրա կարելի է համեմատել ընդհատված երգի հետ. Հայտնի խոսքը կանտո պրոպոզը, ընդհատված երգ. Խոսելով Կոմիտասի և մեր ժողովրդի ճակատագրի մասին, ես միշտ հիշում եմ ճապոնացի մի պոետի հետևյալ տողերը. Թրջունները սաղարթում, բույն են շինում ու երգում, մինչդեռ ծառը ներքևից սղոցում է, սղոցում է. Հայոց կենաց ծառը դարեր շարունակ սղոցում է. Մի ծայրը Հայաստանից դուրս է սղոցի, բռնել են, ցավոք մյուսը ներսից է սղոցում։ Բայց ծառը կանգուն է և Կոմիտասը բացի այդ սղոցից նա լսում էր, նա զգում էր նաև Դամոկլիս սրի պես կախված յաթաղանը։ Այ մեր ամբողջ մշակույթը Սիլլա և Խարիտայի միջև անցել, այդ երկու կրակների միջև սղոց և յաթաղանը։ Բայց տեսեք, ընդհատված երգ Կոմիտասը 2015 թվականին ապրիլի 17-ին և 18-ին Ղալաթիա եկեղեցում կատարեց պատարակը, արդեն տղաներին բանակ էին տանում թուրքերը, անընդհատ վերամշակում էր, հարմարեցնում, որ հաջորդ կատարումը իր Սան Մեհրան Թումաճյանն է հիշում ես անունը, և նախատեսված էր երրորդ կատարումը մայիսի 2-ին, կանաչ կիրակի, այդպես է, բայց ապրիլի 24-ը ներխուժեց և չկատարվեց. Ուզում եմ Կոստան Զարյանից մի երկու տող, որ նա գրել էր Կոմիտասի աճյունը տեղափոխելու կապակցությամբ, սակայն արտացոլում է ամբողջ ընթացքը։ Բարի ճանապարհ, արտապետ, վերադարձ բարի, բայց այդ կլինի հիշատակ վերջին այս բիրտ աշխարհի, հիշատակ վերջին, վերջին մղձավանջ, վերջին սերտեսիկ, որի դանակը մորթել էր երգը և սիրտը փակել թանձրխավարը, բառացիորեն դանակը մորթել էր երգը, և Կոմիտասի սիրտը թանձրխավարից դուրս հառնեց հուլիսի 12-ին, 15-ին նա գրեց իր վերջին երգը, Հայր մեր մանկական աղոթք, մեկ ծայր, դեպետ ասում են էլի գործեր է գրել դրանց հետո, բայց ապացության դժվար է, հիմնավոր է։ Այդ երգը ավանդական Հայր մեր է չի խոսքելով տերունական, այլ մանկան շուրտերով դիմում է Աստծուն, խնդրում է ուշ տար հայրիկին, մայրիկին, մանչուկը խնդրում է կյանք տար և պահպանել աչով և Սուրբ աչով։ Կոմիտասը կարող էր սիմֆոնիայով դիմել Աստծուն, օրատորիայով, բայց մանկան շուրտերով և այս դեպքը հիշեցնում է մի շատ հեռու դեպք, Միշել Մոնտենն է նկարագրում ֆրանսիացի, Հնդկաստանի փոխարքա Ալբուկերկեի նավը խորտակվելիս է լինում, զգալով մոտալուտ մահը, փոխարքան վերս մի երեխա է լինում, մանչուկ նավի մեջ դնում է իր ուսերին և ասում է, դու աղոթի, դու խնդրիր Աստծուն, քո ձայնդ ավելի շուտ կլսի Աստված, մեծը չեր ուզում իր մեղավոր հոգով դիմել Աստծուն, այլ մանկան շուրթերով։ Ինչպես տեսնում եք, Կոմիտասի այդ աղոթքը տեղ հասավ և մեր Հայաստան տապանը փրկվեց և այլ կերպ մենք այսօր այստեղ
չեն կլինի։ Սա Կոմիտասի կյանքի վերջին երգն էր։ Ինչպես գիտեք, Բրուքներ, Բեթովեն եւ մեծերը Մալեր ավարտել են կյանքը սիմֆոնիաներով, բայց Կոմիտասը իր կյանքը նվիրեց հայ ժողովրդի երգերին, ինչպես Անդրանիկը փրկում էր հայ երեխաներին Հայաստանի համար շիկիլ անելով, այնպես Կոմիտասը փրկում էր հայ երգերը շիկիլ անելով, ուսումնասիրեց, վավերացրեց, բացահայտեց հայի բնորոշ լրատվամտածողությունը եւ իր Բերլինյան փորձը, կրթությունը գումարելով հիմնեց հայ ազգային կոմպոստորական դպրոց եւ Կոմիտասի այդ տնկիները, այդ շիկիլները հետագայում վերածվեցին Բարսելոնայի ծառերի եւ վերխոյացան Արամ Խաչատրյանի, օրինակ, Ջուտագի կոնցերտում քելիքելը երկի հիման վրա, տեսեք ինչ է ստեղծել, կամ Չեմ կրնախավա երկը Արամ Խաչատրյանը օգտագործել էր Պարայիսույտում առաջին մասում։ Ես ուզում եմ ցույց տամ, այստեղի լավի բաներ Արամ Խաչատրյանն է փոխել, ասեմ իրանք հետո երկի։ Ասում եմ, չեմ կրնախաղա, մաս պապուջս կճրվրա։ Այդ որ չի կարող պարել, շատ այդ կաղալու նմանակումը տալիս է, բայց Արամ Խաչատրյան ես Գողտրիկ երկը սիմֆոնիզացրել է և սիմֆոնիկ նաղով շեփորներով, բաներով, պոլիֆոնիկ բազմացան զարգացում ատվել։ Կոմիտասի տնկիները ծաղկել են Էդգար Հովանեսյանի Անտոնի բալետը, ամբողջը ուղղված է Կոմիտասի երկերով, Ասլամազյանի 14 մշակումները կվարտետի համար։ Եվ շատ-շատ օրինակներ, Արնո Բաբաջանյան, Էդվարդ Միրզոյանի կվարտետում Գարունա երգի մի ծվեն է օգտագործել և Անտոնի երգը ալտի սոլո նվագակցությամբ, տեսնում եք, Կրունկը Ջիվանտեր Թադևոսյանը առաջին սիմֆոնիան, ամբողջ Մասուրյանը եւ մյուս կոմպոզիտորները այնքանով են հայկական, կարելի ասել, որքանով Կոմիտասյան են։ Հիմա մի երգեր խնդրենք, երգեն, գուցե հենց չեմ կրնա խաղալ, բայց մեր աղջիկներն են լավ կրնան խաղալ, նա տեսեք ոնց են խաղալ։ Իրամայրն տաղի մասին է, որ ինքը Կոմիտասը բազմիցս կատարել է Փարիզում և շատ հետաքրքիր է օտարների
անդրադարձը Կոմիտասի արվեստի, տվյալ դեպքում համերգին ներկա էր Լուի Լալուան։ Լուի Լալուան Սորբոնի պրոֆեսոր, կոնսերվատորիայի պրոֆեսոր, երաժշտագետ, ուներ իր խմբագրած թերթը, Մերկյուր մուզիկալ, եւ այն ժամանակ մի պաշտոն էր կա, Գրանդ օպերայի գլխավոր քարտուղար։ Ահա այս կարկարուն երաժշտագետը ներկա էր Կոմիտասի համերգին եւ կազմակերպիչներից էր, կարելի ասել, տեսեք ինչ է գրում իր իսկ խմբագրած թերթում։ Եկեղեցական երգերը հայկական չունեն այն վախվորածությունը, որը բնորոշ է մեր Գրիգորյան երգեցողությանը, այսինքն Գրիգորյան խորալի, Հռոմի կաթոլիկ եկեղեցու երգերի պաշտոներգությանը բնորոշ զգուշավորություն։ Մեր երգերը գտնում են Լալուան ավելի ակտիվ են, դժվար է խոսք գտնել, հարմար։ Հա, դրանք զեղումներ են մի հոգու, որն իրեն ամբողջությամբ կբանա Աստծուն, գրում է Լալուան, եւ սիրո խոյանքի մեջ Աստծուն կհանձնի իր բոլոր մտածումները եւ կյանքը։ Այդ երգերում կզգացվի հրավար եւ միստիկ հավատի թրթիրը, որ առանց ճիկի կհանի հափշտակության կատարները, բարձունքներ, որոնց մեր արևմուտքի մեջ կարողացել են հասնել բարձրանալ միայն սակավաթիվ ընտրյալներ։ Կոմիտաս վարդապետը Տիրամայրենու տաղում բարձրացավ հուզմունքի այնպիսի ներուժության, գրեթե արցունք բերելու աստիճան, ոչինչ ավելի սրտաշարժ չէր, քան տեսնել հասարակության ծափերի առջև Կոմիտասի խոնարհվիլը քաղցրությամբ ու վեհությամբ, շարունակում է Լուի Լալուան։ Հետո հուզիչ է նրա դարձյալ նստելը մյուս թե երգիհունի առջև ու տաղի վերջին տունը կրկնելը, գրեթե շշուկով երգելը մեծ վիշտերի գաղտնիքի մեջ, երկրամած կարեկցության ու ամփոփված խոկման շեշտերով Կոմիտասի կատարումը զգալ տվեց Աստծո ներկայությունը։ Սա բարձրագույն գնահատական է, այնպես է երգել Կոմիտասը, որ մարդիկ Աստծո ներկայությունը զգացին։ Եվ Տիրամայրեն տաղը դա ստեղծվել է 11-12 դարերում Անիում, Մարիամ Աստվածածինի կանգնած խաչված որդու առջև ողբում է։ Եվ այս ցնցող հուզիչ թեման Եվրոպայում եկեղեցին Հռոմի կանոնացրեց 13-րդ դարատ, երկրորդ կեսում, ասիկն Անիից ուշ կանոնացրեց Մարիամ Աստվածածնի 7 վերք տոնի շրջանակում, եւ ժամանակ անց պրոֆեսիոնալ կոմպոզիտորները անդրադարձան, Ժոսկեն Դեպրե, Պալեստրինա, հետագայում Հայդն, Դվորժակ, Լիստ, Պենդերեցկի, եւ այդ ժանրը, ինչպես գիտեք, կոչվում է ստաբատ մատեր, ասիկն կանգնած է մայրը խաչի դիմաց եւ ողբում է, ստաբատ մատեր Դոլորոզա Յուքստա Կրուցեմ Լակրիմոզա։ Սա մյուս կոմպոզիտորները տարբեր ժանրերում են մարմնավորել, կանտատներում, սիմֆոնիկ նվագախմբի նվագակցությամբ, առանձին մեներքերում եւ այլ եւ այլ։ Մեր Տիրամայրի
այսօր երկի մեր սիրելի Լուիզա, եւ մենք կզգանք Աստծո ներկայությունը։
Հաստի է, այսօր գլխավոր հերոսուհին Աննան է։ Երախտագիտությունը հայտնում է ձեզ և տնօրինությանը, որ
փաստեց ամեն ինչ արեց, որ մեր հանդիպումը գեղեցիկ լինի, եւ ուզում եմ թանգարանի ներդրության համաձայն մի քանի նմուշ։ Մեկը, սա բացառիկ մի ժողովածու է, երկյունային կրթում, Սվետլանա Յոան Սեբաստիան Բախից է լինի, ես է, Ստամբոլցյան Բահարմը, մեծ Thank you.